որ մենք ողջական փաթեթը միացել ենք Երևանյան այնպես միասին համաձայնան հիմնարարը եւ երկրորդը դա Արցախյան բաժինն է, կամ ասենք Արցախյան ամբետ վերաբերմունքը, հարցու պատասխանը, որը մենք երկրի համար կարելի է։ Իսկ եթե ներքին բարեփոխումների խնդրին անդրադառնանք, ապա երկու բան կարելի է գծել, որը ինչ-որ չափով իսկ ասվել է։ Առաջինը, որ բարեփոխումները լինելու են ընդգած ապագա կառավարման կառավարության ծրագրի հիմքում, եւ այդ մտածում այնպես է ներկայացվել, ոնց որ թե կառավարության ծրագրի գլխավոր սկզբունք ներկայացվել, եւ երկրորդ խնդիրը, որ հիշող կուսակցությունը ունի, կամ հիշող կուսակցության ղեկավարը ունի հստակ պատկերացում ապագա կառավարության կառուցվածքի մասին, կամ անպետական ինստիտուտների, որոնք Հայաստանում աշխատել են, նշելով, որ այս բարեփոխումն ենք անել, այս ինստիտուտներն ենք ներում ու նշել ենք այդպես, այդպես ասած կարելի է պատկերացնել, թե ապրիլից հետո մեզ ինչ է սպասում, կամ ինչ փոփոխություն է ունենում։ Նրանք ինչ-որ չափով հստակ են ասել։ Երևի գլխավորը դա է, կամ շնորհման խնդիրն է, հայ պատուկ նշվեց ճիշտմայն գրծելով, որ երկրական չի այն խաղացը, որտեղ խաղացը պետք է լուծի, կամ վանական ֆորմատով միջի երկրների համանախագահաների ինստիտուտն է այսօր աշխատում, այդտեղ տեղի են ունենում ժամանակակից ժամանակ հանդիպումներ, ինչ-որ բանալիություններ ծրագրեր միջազգային ժամանակական խախտումը եւ խնդրեմ այնտեղ է, որ Ադրբեջանը չի կարողանում պարտավորությունները կատարել եւ բացականից ընդհանուր դաշնական նպատակով իրեն պետք է Արցախ առանց հայերի, ինչը որ երբևէ տեղի չի ունենա։ Նրանցից արդեն երևի մշակված հատուկ սիրուն զեկություն, եթե տենց նայենք, սպիչրայթերները շատ լավ որակյալ եւ դերից են պատրաստել, եւ հարցերի պատրաստվածությունը ինձ թվում է շատ մանրակրկիտ տեղի ունեցել, մշակելու, թե ինչ ոճի կամ ինչ ոլորտի մասին կլինեն հարցերը, եւ պատասխանները ոչ թե շատ ճիշտ են, ինչ հեշտատումներով գնում են։ Գլխավորը, որ բաց տեքստով եվրոպացիներին ասվեց, որ մենք շարունակելու ենք եվրոպական ուղղության կորացումը եւ համագործակցությունը, մենք եվրոպացի ենք, այդ բարեփոխումները մեր համար կարևոր են դառնալու ենք, կփորձենք իրեն երկու ինտեգրացիոն գործընթացները համատեղել ֆինանսային պատկերացմամբ եւ երբ իրական կատարման մեջ ընկալումների մեջ, հա, մեր մտածելակերպի մեջ։ Բայց մի բան պետք է նշեմ, որ և տեքստը, և խոսքը, և պատասխանը, և այս ամեն ինչը, դա գեղեցիկ է, երբ որ լսում ենք, ասում ենք, ներկայացում ենք։